Հարգելի գործընկերներ, մեկ տարի առաջ երբ քննարկում էինք կառավարության ծրագիրը, մենք խնդիրներ էինք բարձրաձայնում, որոնց արդյունքը այսօր տեսնում ենք։ Մասնավորապես ինչ էինք ասում, որոշ ռազմավարական նշանակության ոլորտների մասին գրեթե 0 նշում կա կառավարության ծրագրում։ Օրինակ, ավիացիայի զարգացման կամ ընդհանրապես տեղական ավիաընկերություն ունենալու, օրինակ, երկաթգծի զարգացման կամ դրա հեռանկարների, հյուսիս-հարավի հետ կապված մոտավորապես գրած էր, որ պիտի կառուցվի, կառավարության կառուցվածքի հետ կապված, ուժային եւ ոչ միայն ուժային կառույցներում բարեփոխումների հետ կապված։ Այս ամենը մեր բարձրացրած խնդիրներն էին եւ ինչ էինք ասում, ասում ենք, որ չկան կոնկրետ չափելի ինչ-որ բաներ, չափելի թվեր, չափելի մոտեցումներ եւ ձևակերպումներ, որ ցանկացած մի սանտիմետր առաջընթացը կարողանալու ենք ներկայացնել որպես գերժամանակակից ձեռքբերումներ։ Եվ սրա մասին էր մեր ելույթները, սրա մասին էին մեկ տարի առաջ եւ այսօր գալիս ենք այդ ամենի արդյունքները փաստելու։ Քաղաքացիական ավիացիայի ոլորտում ակնհայտ է, որ ունենք լրջագույն ձախողում։ Երկաթգծի հետ կապված մենք դեռ 18 թվականին մեծ օպերացիա արեցինք, հայտարարեցինք, որ եթե չեմ սխալվում, հենց պարոն վարչապետը հայտարարեց, որ $60 միլիոն չարաշահումների մասին է խոսքը գնում, մինչ այսօր որևէ մեկին կա քրեական գործ հարուցված, բայց որևէ մեկին մեղադրանք չի արվել եւ որևէ տեսլական դեռ չունենք այդ ոլորտը ինչ է լինելու, դեպի ուր է գնալու։ Ամբողջ 19 թվականի ընթացքում հյուսիս-հարավի շինարարությունները այսպես գրեթե սառած վիճակում էին։ Միայն մի հատվածներ իրականացվում աշխատանքների, այն էլ ոչ ամբողջական ծավալով։ Խոսում էինք մանր միջին բիզնեսի աջակցության մասին, որոնք պիտի վերաճեն ավելի մեծ, ավելի հզոր տնտեսությունների։ Այսօր ունենք խնդիր։ Կառավարության որոշմամբ բանկային երաշխիքի ինստիտուտը ներդնելով, ինչի մասին երեք նաև գործընկերս առիթ ունեցավ ձեզ ուղղել հարց, պարոն վարչապետ, մենք խոչընդոտում ենք մանրից միջին դառնալուն, որովհետև հիմա պարոն վարչապետ, ավելի մանրամասն ձեր ուշադրությունը հրավիրեմ այս հարցի վրա, իհարկե կարևոր է, որպեսզի որակի վերահսկողություն իրականացվի, բայց կառավարությունը ինչ է ասել, ասել է ես որպես պատվիրատու չեմ կարողանալու պատշաճ վերահսկել կատարվող աշխատանքը ու դրա համար այդ ամբողջ բեռը գցում եմ տնտեսվարողի վրա։ Այստեղ ինչ խնդիրներ են առաջանում։ Այն ընկերությունները, որոնք ժամանակին չեն կարողացել մասնակցել տենդերներին հայտնի տարբեր պայմանավորվածությունների առկայության պարագայում, հիմա հույս ունեն, որ պիտի մասնակցեն։ Բայց մենք եթե խոսում ենք 10 միլիոնից ավելի մասին, այստեղ մի քանի խնդիրներ են առաջանում։ Առաջին հերթին այդ մարդիկ չունեն կուտակած այդքան միջոցներ, որպեսզի կարողանան դնել այդ գումարները։ Բանկային երաշխիք, ընդ որում բանկային երաշխիքը բանկի տոկոսով եւ այլ վճարումներով հանդերձ գալիս է մինչև 115% է հասնում։ Այս մարդիկ ստիպված դնում են իրենց գույքը գրավ բանկերի դեպքում։ Գրավը կախված նրանից գույքը Երևանում է թե մարզերում, հասկանում ենք, որ լրիվ տարբեր արժեքներ ունեն եւ կրկին Երևանաբնակները, Երևանում գույք ունեցողները հայտնվում են շահեկան իրավիճակում։ Գույքը գրավ դնելուց հետո քաղաքացին կարողանալու է տարեկան մոտ 1 տենդերի մասնակցել, որովհետեւ չի կարողանալու լրացուցիչ նոր գույք կամ նոր ունեցվածք ներգրավել, որպեսզի դա կարողանա կրկին դնի գրավ եւ կարողանա երկրորդ տենդերին էլ մասնակցել։ Իսկ տարեկան 20 միլիոն կամ 30 միլիոն դրամանոց տենդերին մասնակցելու համար այդ ընկերությունները կարող է կանգնեն արդեն որոշման առաջ։ Արժի այս ոլորտում շարունակել գործունեությունը, թե ոչ։ Այստեղ իրապես լուրջ խնդիր է առաջացել։ Իսկ այն ընկերությունները, որոնք կարողանալու են այդ գումարը դնել, դրանք մեզ բոլորիս հայտնի օլիգարխիկ ընկերություններն են, որոնք ոչ միայն այդ գումարով, իհարկե դա կարևոր է իրենց համար, բայց դա իրենց հիմնական ապրուստի միջոցը չէ։ Դրանք այն ընկերություններն են, որոնք ունեն բազմաթիվ եւ գույք եւ բիզնեսներ եւ նաեւ երկրից դուրս բիզնեսներ։ Եվ մենք փաստորեն ստեղծել ենք իրավիճակ, որտեղ այդ ընկերությունները կարողանալու են գրավել ամբողջ շուկան, իսկ այն ընկերությունները, որոնք ուզում էին փոքրից դառնալ միջին, հետո էլ մեծ, մենք այդ ճանապարհը խզում ենք միանգամից։ Կտրում ենք այդ աճելու հնարավորությունը։ Այն դեպքում, երբ կառավարությունը առաջին իսկ օրվանից ասում է, որ մենք պիտի ստեղծենք միջավայր, պիտի անենք ամեն ինչ, որպեսզի փոքրը դառնա մեծ, մեծը ավելի մեծ։ Մի փոքր անդրադառնամ մեկ այլ դրույթի կառավարության ծրագրում,
որը կոչվում է պարենային անվտանգության խնդիր։ Ես իմ ելույթում նախորդ տարի նշեցի, որ կա պարենային անվտանգությունը գրված, բայց գյուղատնտեսական ոլորտում ռեֆորմների որևէ ծրագիր չկա, եւ այսօր մենք կրկին դրա առաջ ենք կանգնել։ Այսօր գյուղատնտեսության ոլորտում այն աջակցության ծրագրերը, որոնք նախատեսել է կառավարությունը ելնելով պանդեմիայից, թիրախային չեն լինում։ Այն վարկերը, որոնք խոսում ենք 1 միլիոն դրամանոց անտոկոս վարկերի մասին, բանկերի ներկայացուցիչները փաստում են, նրանք չունեն բավարար ռեսուրս հետևելու, որ այդ գումարները գյուղատնտեսության մեջ են ներդրվում։ Եվ բազմաթիվ դեպքեր մենք ունենք, որ մարդիկ վերցնում են այդ 0%-ով վարկերը, փակում են այլ վարկեր, վերցնում են այդ վարկերը, դնում են ավանդներ, տոկոսներ ստանալու համար։ Եվ հերթական անգամ, չունենալով ոլորտի զարգացման ռազմավարություն, չունենալով տեսլական, թե ուր պիտի գնա, մենք չենք կարողացել, կառավարությունը չի կարողացել ճիշտ թիրախային ուղղությունով ուղղել այն գումարները, որոնք հիմա գնում են։ Երևանում բնակվողները իրենց բարեկամների գտնում են հեռավոր գյուղերում եւ նրանց անունով, նրանց հողի վկայակոչմամբ վերցնում են այդ վարկերը եւ բնականաբար ոչ գյուղատնտեսական ոլորտների վրա են ծախսում։ Ընդհանրապես այս ծրագիրը գյուղատնտեսական ոլորտների աջակցության լրջագույն խնդիրներ ունի, որովհետեւ մենք գումարներ ուղղել ենք բանկերի միջոցով տրամադրելու համար, երբ գյուղացիների մեծամասնությունը անվարկունակ է եւ բանկերը անորոշ ապագայի վախով երկար ժամանակ սառեցրել էին այդ վարկերի տրամադրումը եւ հենց բանկերը այդ բառացի դա խոստովանում են, որ իրենք երկար ժամանակ չեն տրամադրել։ Եվ ես չգիտեմ, եթե այսօր սկսում են տրամադրել այդ վարկերը, արդյոք արդեն ուշ չէ գարանացանի համար։ Հարգելի գործընկերներ, եկեք ուղղակի լսենք իրար։ Մեր քննադատությունները բոլորը ուղղված են մի բանի, որպեսզի այն խնդիրները, որոնք կան, որոնք սպասվելու են, որոնք հետո լինելու են, հնարավորինս ավելի շուտ բացահայտենք եւ միասին փորձենք լուծել։ Բոլորը գիտեն, ես ծրագրավորման ոլորտից եմ եկել, քաղաքականություն։ Եվ այնտեղ մի կարևոր գործառույթ անող թիմ կա, որակի վերահսկողության, QA։ Եվ ինչքան շուտ են հայտնաբերվում խնդիրները, այդքան էժան է նստում այդ խնդիրները լուծելը։ Եվ ընդդիմությունը 1 տարի է փորձում է մատնանշել այն խնդիրները, որոնք վաղը ավելի ծանր մեր առաջ են կանգնելու։ Այսօր արդեն լավ է, որ խոսում ենք ներքին գործերի նախարարություն ունենալու մասին եւ այլ ոլորտների մասին։ Կարծես թե պարոն Ավինյանը իր խոսքում երեք նշեց, որ կարևոր է համարում ազգային կամ տեղական ավիափոխադրողի գոյությունը առհասարակ։ Լավ է, որ գալիս ենք սրան, բայց եկեք մի քիչ ավելի լավ իրար լսենք եւ ավելի արագ արձագանքենք գոնե այն խնդիրներին, որոնց մասին մենք խոսում ենք։ Շնորհակալ եմ։